Միկրոֆոնները պահեք, Ոտնահարում է ինքը, որ դուք անընդհատ կոչ եք անում, որ սահմանադրությունից է բխում, սահմանադրությունից չի բխում։ Դեռ չի ասում, որ քո իրավունքները ոնց որ պաշտպանելու համար, պահպանելու համար բոլորին կարաս ամեն ինչ կարաս ոտնահարես, էլի։ Սիրելի լրագրողներ, պարոն Ազիզյանը մեկնաբանություն արեց, որը համապատասխանում է ոստիկանության մասին օրենքով։ Ես հիմա կպատասխանեմ պարոն Ազիզյանին ժողովրդավարական երկրին հարիր օրենքներով։ Մենք մեր կառավարությանը ընտրել ենք փողոց փակելով, դա եղել է ժողովրդի իրական պահանջ, եւ մենք յուրահատուկ յուրօրինակ շարժվում ենք նույն պահանջով, որին որ իշխանության ենք բերել, մեր իշխանության ենք։ Սիրելի ժողովուրդ, չէ, չէ, փակում ենք, չէ, փակում ենք, պարոն Ազիզյան։ Սիրելի ժողովուրդ, փողոցը փակ, բոլոր ձախորոք հայտարարվել է։ Մենք ձեզ զգուշացրեցինք։ Սիրելի ժողովուրդ, մենք ձախորոք հայտարարել ենք, որ փողոցը փակվելու է, եւ դուք ունեք օրինական, ես ներկայացրել եմ օրենքով նախատեսված բոլոր կետերը, որ դուք իրավունք ունեք փողոցը փակելու։ Այլևս Հայաստանի Հանրապետության իշխանությունը ժողովրդին է եւ ժողովուրդն է որոշելու իր քայլերն ու անելիքները։ Բողոքի ակցիա դա ժողովրդի որոշելիքն է։ Որևէ մեկը չի կարող ձեր սահմանադրական իրավունքը խախտելու։ Սիրելի քասախցիներ, սիրելի ժողովուրդ, որևէ մեկս այստեղ անօրինական անելու բան չունենք։ Ոստիկանների հետ վարվեք առավելագույնը բարյացկամ։ Խնդրում ենք ձեզ, որևէ ինքնագործունեություն չանել, ոչ մի ոստիկան չի պատրաստվում ձեր օրենքով նախատեսված քայլերը խոչընդոտելու։ Շնորհակալ եմ բոլորիցդ, եղեք ավելի կազմակերպ, փչացրեք մեր պահանջը, պահանջում ենք, պահանջում ենք։ Հարգելի իշխանություններ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Քասախ համայնքում տեղի ունեցած բողոքի ակցիայի։ Սիրելի քասախցիներ, իշխանությանը մենք սելամիտ ժամկետներ ենք տրամադրել մեր հարցին։ Եթե ինքը խոսեց, Պարոն գնդապետի հետ խոսում եք ու գալիս եք փողոց եք փակում։ Խոսելուց հետո ենք փակում։ Մենք բացառապես կոռեկտ ենք։ Ասեցի, ես ամեն ինչ բացատրում եմ, վերջ։ Ոչ մի կողքից, ոչ մի խոսակցություն չկա։ Հիմա դուք շատ լավ գիտեք, որ ապօրինի գործողություններ եք անում։ Ու մի հրահարեք քաղաքացի, մի հրահարեք քաղաքացի, որ լրագրողները լրագրողները ոչինչ, ուշադիր կլսեն։ Ես ձեր հետ եմ խոսում, լրագրողների հետ չեմ խոսում։ Ես խոսում եմ լրագրողների հետ, շատ լավ գիտեք, որ դրդում եք ապօրինի ճանապարհով հավաքի իրավունքը իրացնեն։ Մի դրդեք, մի դրդեք, հավաքի իրավունքը ապօրինի Մենք ձեզ լսեցինք։ Իրավունք ունենք, որ ասենք խոսում ենք։ Եթե դու մի բառ խոսաս, դուս կգաս, լավ։ Եթե դու մի բառ խոսաս, տես դուս կգաս։ Հարգելի լրագրողներ, ուշադրություն եմ դարձնում ձեր իմ հիմիկվա ասած պահանջը եւ հորդորը։ Նույն մարդկանցով, նույն համայնքի բնակիչներով մենք հավաքվել ենք եւ փակել ենք նույն փողոցը եւ իշխանություններին բերել ենք իշխանության։ Ես ինքս Քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական շտաբի պետն եմ եղել արտահերթ ընտրությունների ժամանակ։ Ես իմ ժողովրդին խնդրել եմ, եկել եմ այս փողոցը փակել եմ եւ բացարձակ օրինական ճանապարհով բերել եմ իշխանության իմ պետության ղեկավարներին։ Հիմա նույն օրենքով, նույն պահանջով խնդրում ենք իշխանավորներին, հենց հիմա ոստիկաններին հայտարարել, որ մեր գործողությունները բացարձակ օրինական է եւ անզեն։ Խնդրում ենք ոստիկաններին սադրանքի չտանել ժողովրդին։ Մենք իշխանության ենք բերել իշխանությանը նույն ձև, ինչ որ ձև հիմա մենք անում ենք։ Որևէ օրենքի խախտում մենք թույլ չենք տալու։ Շնորհակալություն ձեզ։